Pastor der Haigazoun Archbishop Najarian, Pastor Avastaro, der Nozelandai, Hayostemin, Pokemon Hyder, Pagarjan Hamazkaine, Shuchanayan Bakchuchun, der Schatzileri Uhakeli der Ganer. Australia Hamazkaine, Hyder Tagan, der Shatkain, Yuchan, Kragan, Kelabes Tagan, Hansahubi Gome, Bari Gazek, Polurz, Bari Erigo. Nach der Sektormer Hansahubi, Panzer Dramatuchan, Polurz, Kantabar Razek, Pokemon Razek, Aisol, որովհետև երկար կատարել է սակացել ժանրի պաստարով անշուշտ, այն հավասիկ այսօր մեր առաջին ծերնակն է։ Հույսով ենք, որ պիտի կարողանանք շարունակել։ Անշուշտ սիրելիներ ծեր ներկայությամբ է, որ այս հաջողությունը վերնանք տանիլ։ Ծեր ներկայությունը մեծ արժեք ունի մեզի համար, որովհետև ծեր հաճարերանքն է, որ մեզ կմղե, մեզի ուշ կուտա, արիտ կուտա, որ շարունակենք, ավելի ծգտինք, ավելի պացրին ու ավելի պարի են։ Ինչպես գիտեք, մենք կրական կարեստական հաստախումպը անցյալին, սակացել ժահրեն առաջ, դարեր մի քանի անգամ գազմագերված ենք և ներկայացուցած ենք լորագով կարեստական կելեցի փայտակերներ ու ավասիկ այսօր գասկացությունին, որ նույնպես դիտի ծրագան դմանորդիկ։ Այսօր պատրաստված ենք ձեզի համար տեսախոսական երեգով, բանախոսության նյութ Կեսաբ հայկական քյուրը։ Խորհենք, որ մեր այսօրվա բանախոսի կենսակրականը ձայր կատարում հարկ չի գա, որտեղ արդեն ծերմոտը գա, ուստի ուղղակի պիտի հրավիրեմ մեր այսօրվա բանախոսը, բնիկ Կեսաբցի, մշակույթի նվիրված անսնավորություն, դպրոցասեր, եկեղեցասեր, մշակույթասեր, մեր փոլորին, սիրելի և հարգելի պարոն Նշան Բասմաջյան, հրամեցեք պարոն Նշան։ Բավական խանգի սիրեմ որ է գինազմին շնորհակալություն։ Հազանհանեն շոգևոր հայրել Համասկայինի գետրոնական և շրջանային վարսկության ներգարդիչներ, թեմական և եգերեցական մարմիններու ներգարդիչներ, կազմագերկիրներու ներգարդիչներ և սիրելի հարազատներ։ Թույլ դվեք նախկան տասավորության սկպազան հոր, որ դարիներով իր կողմեն Կեսաբի անդեպ ծուցապերած է կուրկուրանք։ Դեր ավելի սկանանային, որ արդեն Կեսաբը կոչ գիտե, 70-ամյակի սարկիվ էրած տպտումներուն ավիտով, չեմը դերայք։ Չուհայրալություն դեր Միրոնին, որոն զողողությունը ինպաս Կեսաբի անպացադրելի է և անչապելի։ Համասկայինի շրջանային վարչության շրջանայություն կրական կարվեստական անսնապումքին նաև, որոնք այս և մայիս մեկի կրկուրի պարադոնի ծերնարգը իրագանություն տարձութին։ Շրագարդյուն կեսապցիներու հասնախումպին յուրականչուր անչապին անդամին անհադապար և հավակապար տոլորին, որոնք սիտնի և մեր գուրն ասեմ, իրանց դարած և դանելիկ աշխադանքին համար ինպաս կեսակը։ Շրագարդյուն հաբուտ կոսկունին օրյորդ լորի շպատպատ չիրծավ կալ ապտելի Եմուշակյանի դուստրը, որ անչապ օգտագար էրավ մեզի նգարանուններու և այս սլաչուրին պատրավության համար և լորիին արժանիքներն մին անե, որ
ինքը չսպասել որ իրեն իր մեծամասը տես ինքը տելեֆոն մեն դեզ պամագա պամուզես փոխել բավային աչքի եւ անշուշտ շնորհակալություն համայնքի բոլոր անդամներուն ներառյալ դուք որ Կեսաբին հատուկ դեր դրամատրազի ծերսերուն է եսոս մեգալա շնորհակալություն դարձնեմ իմ շատ սիրելի ես մայրս մահացած եմ, մամաս դիգին մաքրուին է, իր կանդարած այն լեգենասության համար, այս կիրկը լեգենասեց ինքը և կանդարագեց և արդեն գրեթե սպարած է այս կիրկը, Կեսաբի միջական մշակույթը Աղոթ Ջորաբյանի հեղինակության։ Ամիսն առաջ Քեսաբի մասին Էջմեն իսկեն խնդրեցավ, որ կրեմ Համասկայինի լրագույն մեջ։ Ես իր տեր։ Այդ էլ լավ կրեցի։ Միս հաջույք ուղղարդություն բաճարած է ինձի կնումտավարիս մասին բգայություն դա։ Սիրով նույն չապով կսիրեմ Քեսաբը դասը 30 թե 70 տարիքից։ Նույն կուրկրանքը և նույն շոյանքը եսկամ, երբ նգարները գտիդեմ դերներուն, գիրջերուն, ծովախորշերուն։ Կեսաբը։ Նույն ուրեմն կուրկուրանքը և նույն շոյանքը եսկամ, երբ նգարները գտիդեմ լերներուն, գիրջերուն, ծովախորշերուն, ձարերուն և ուդուղներուն։ Բայց մանավանք և արկիական միջոցները օգտագործելով աչք-աչքի գուկան Քեսաբապնակ Քեսաբցի համակտուվածներուս հետ այլերուր երկանած, որով ծայալին հողին գարչած զայն համար օրեն նվահեն։ Երբ տեսավորողանները գտիլեմ այն 250 աշակերտներում մասին, որով իրենց հայեցի դասյարակությունը կստանան Քեսաբի ասկայան ուսումնասիրած ճեմարանի մեջ, սիրտս կպկվի ուրախ ուտենես, հբարդ ուտենես։ Գնույնանամ այդ ծակումներում և զանոք տաստերագով սրպարքոր տաստերակներում հետ ու անոտ շնորիվ կիչ մալվելի հայրս կամ, բարդավորդյուններս ավերցած կսկամ, իսկ Կեսաբի ինված աշխատանքի գորովս գրտնավատ այս գրեցի Համասկայինի գրավույին համար։ Սիրեններ, կնգադեք, որ իչ մշատ ռոմանտիզմ գա մեջս, երբ հարցը կվերաբերի Կեսաբին։ Ինչու հարցվի իրակ, ինչու արճատ ռոմանտիկ կտարման, որ երբ որ Կեսաբի մասին կմտածեմ կամ կխոսիմ, որ էր էր Կեսաբը եղած է աղբյուրը, ուրգ է խմածեմ հայրենասիրությունս, ուրգ է խմածեմ երեսասիրությունս, ուրգ է խմածեմ հայերենասիրությունս, հայերենը, լեզուն, լեզվի սերը։ Սական միլիպործեն ռոմանտիկ չլլար ասկիշեր և ներգայացնեն, եթե ամչորիմ, այն ինչ որ կա առարկայան կրպնեն։ Հագիրջ ընտանուր կաղապար մտավող համար Կեսաբի մասին, խոսքը միլի փոխանցեմ շատ մոտիկ բարեկամից, պարպարակ և Կեսաբի բակունքյունը, պարպարը, շարմուբարը, ինչպես նաև նյութական մշակույթը ամահացած Աղոթ Ջորաբյանին, մեջբերումը կատարելով իր Կեսաբի նյութական մշակույթի կիրքին ներանձականը։ Ուրեմն Աղոթն է խոսողը։ Կեսաբի շրջանը, որ Անյոքի շրջանի 9-րդ-ին 11-րդ տարելու հայ հոց կախտագավանության վերջին օղակները մեկն է, կներգայանա իբրև բատմա ասկակրական ինքնուրույն միջավայրը։ Անտարեր շարունակ ասկային լեզվական և դրոնական դատե հավաքագանություններով օղակի մեջ գոյատևած է իր ասկային արմատներուն, դրոնական ավանդություններուն ու իր հայերեն պարպարին ամրորեն գարչած հայությամբ։ Անոր մեջ հիմնական դերակատարություն ունեցած կրնանլլալ ամենեն առաջ միայն հայ բնակչությամբ կազմված լավն ու փակ տնտեսությունը, տնտեսությունը Կեսաբի մեջ ընդհանրապես փակ եղած է, ուր շատ քիչ փոփոխությամբ փոխանցված են տարերեն եղող երկրագործության և անասնաբանության ավանդությունները, աշխատանքի երբեմն եղանակները,
գլխավորը Աբրանքափոխանակության վրա հիմնված Աղորիա Մետկերուն հայրայտումը. Հոն, հորե որդի, մորե աղջիկ, փոխանցված են ոչ միան լեզուն, հավատալիքներն ու գենցաղի բոլոր գերբերը, հոգևոր մշակույթի արժեքները, այլև միտական մշակույթի բոլոր հիմնական տեսակները և հարագից բաժիններու գալույթն ու արտարանքը, դարազը, մտերքի պատրաստությանի հավաքները, Արորիա և Ձիսական խոհանոցը, պայմանավատ դնայրապորտության և արեսներու բատկերը. Լերը սվազները գայելի է նգազել լանացեք բանոնոս, լանացեք. Լերը սվազները գայելի է նգազել որպես առաջին համդես Կեսաբի կախսության, բայց խոստովանին, որ այնքան ջոխ է և պարտ, կսեմ պարտ, որդեր պարտ է, Կեսաբի պատմությունը, լեզուն ու մշակույթը, որ այս պասախոսությունը նաձի համդես մգայելի է ծելել։ Երեք բաժին ունի մեր տասախոսություն, մեր պատմությունը, միսում ու մշակույթն է, միսնալ հուշերը։ Սկսինք պատմությանը։ Կեսաբի պատմությունը իր նման դարօրինակ է, և իր ավագային նման անորոշ։ Երբ սկսած է այս պատմությունը, ինչպես, որու կողմ է, դագաղին գրնամը սել գմնան անհայտ։ Բազում աղբյուրներ գվգայեն հայկական քրոնիկան մասին ամբողջ դարազաշրջանի մեջ, որոնցնեք երևցնենք որոշ վարգածներ։ Այսիկա դպրոցն է, ուսումնասիրած ճեմարանը, Երբ որ շրջանի մասին խոսինք, ամյոքը այն քաղաքն էր, որ կենտրոնական քաղաքն էր այդ շրջանը, տարերի վեր, նույնիսկ նախկան Քրիստոս։ Ուրեմն, բազում աղբյուրներ գվգայեն հայկական քրոնիկան մասին ամբողջ դարազաշրջանի մեջ, որոնց մեր գերեվցնենք որոշ վարգածներ։ Վարգածներ միայն, ենթադրություններ միայն, ոչ թե հաստակներ։ Այսպես, քանի որ վարգածներ դիտամ, և գերեվցնենք, որ փաստերու մոդիկ բաներ ունենք, բայց բատմական այդպիսի փաստ չունենք։ Սրպազան հոր էր խոսեինք, որ անցյալով և բավական վերլուծեցինք շրջանը, պատմական շրջանը, և նույն եզրագազկյան եք անգրել է Սրպազան։ Քրիստոսի առաջ, առաջում վարգած, Քրիստոսի առաջ 65 թվականեն երբ Սելերդյան պատմապամը, Սելերդյան Մերսինի, միջեկրականի վրա Մերսին քաղաքի մոդիկ քաղաքն է պատմական որ թագավորություն ունեցած է նաև, գվգայ է, թե դիկրան մեզի ժամանակ Անդիոքի և շրջաններու ժողովրդին մեզամասնությունը գազմող հայերեն հազիվ հետքեր մնացած էին 20 տարի է։ Այսին Անդիոքի է, որ ինգավ, Անդիոքը դիկրան մեզի իշխանության ներկո էր, ասույս շատքի գոչված էր թակավորանիս կաղաք, անդյոքը, այսին դիկրան մեզի կաղաքն էր, բայց դիկրան էր զամդեր չեր պնագեր պնագան էր, ինքը դիկրանագեր պնագեր, բայց ինքը գազմած էր չորորդավերություններ, չորորդավերությունները այդ չորս հոգիով գարավարվող ուրանը գնստեր, որպես պոխարկա, Անդիոքի մեջ։ Ասեմ, որ Անդիոքը Կեսաբեն մոտ 55 կիլոմետր անդին կաղաքն է, Թուրքիո մեջ այսօր, իսկ Ջեբել Մուսայեն, կամ Մուսադարեն, կամ Սվեդիայեն, մոտավորվես 25 կիլոմետր հեռու Կեսաբեն։ Ուրեմն,
Իրի արդյունք ենք թե Անդյոքիան ուր կացին այդ հայերը, ասին 20 տարվա մեջ, կսե պատմաբանը, 20 տարվա մեջ հայերը կացին, ուրեմն շատ հայություն կա եւ հայերը կացին, այստեղ ուր կացին, մասը կացին ետ, ուրեմն որ եղեին, եւ մասը մնացին շրջաններում մեջ. Ասիրը մեկ վարկա, շրջանի հայ հարկյան մասին։ Իսկ վերադարձելի դիկան Անդրեասյան, որ ավագան ուսումնասիրած է Կեսաբի և Սվելիո, սեն Մուսադալի պատմությունը, կրկր է Անդրեոքի մեջ գանխարգույն ժամանակները հինեն, հայ կախտագաններ գային, իսկ Անդրեոքի անգումեն և հայ զինվորականներն ոմանք ադելցուցին անոսքին, այսին քաղաքականներն ու հայ քաղաքականները որ գային արդեն հայ զինվորները ադելցուցին, ոչ թե բացելցուցին։ Ուրեմն տեսեք երկու հակառակ վկայություններ կան, մեկը ասել բացեցան կացին, մյուսը ասել ադելցան։ Երկրորդ վկայություն, վկայություն որ Քրիստոսի առաջ 16-րդ տարում քյունիկեցիներ, որոնց երկրորդը Լատակիայեն մոտ 9 կիլոմետր անդին Ռասը Շամրա, արաբները Ռասը Շամրա գսեն, որ բատմագան ուգարիտն է։ Ուրեմ ուգարիտը գսեն ուգարիտի բնագիշները, բնիգացները, բնիգեցները, Քրիստոսը 15-16 տարի առաջ ոչ միայն ձովային վաճառականություն, դուք գիտեք Ինգլիզիան նշանավոր են իրենց ձովի վրա առած վաճառական պատմությունը, ոչ միայն ձովի, այլ նաև ցամաքի վրա, ուրեմն մեծ վաճառականական գործունեություն ունեցած են և իրենց գործունեությունը եղած է պատմությունը գրողայի հայերու հետ, շրջանի հայերու հետ։ Ուրեմն այդ կնշանակել որ այդ շրջանի մեջ հայություն գոյություն ունեցած, իսկ ուգարիտը կամ Ռասել Շամրան կամ Լատակյան տեսած են 55 կիլոմետր հեռի հարավը։ Նույնիսկ ըստ Չոլակյանի նորեն Հոմերոս, Հոմեր անկերնով, կվկայ է որ Հոմերոսը ապրած է 9-րդ տարում նախքան Քրիստոս, որ խոսի արիններու երգի մասին։ Արինները կգազիվի, թե արինները արմեններու նախահայրերն են, հայրերու նախահայրերն են, բայց ասում կոլորը պաստեր չեն, տարձյալություն վարգազները, և կգազիվի, թե ադոնք գիրիգյո հայերն էին։ Ասիկա ասմացին խոսի Հոմերը, Հոմերոսը, Քրիստոսի 9 տար առաջ։ Երոր վարգած, հայոց Քրիստոնեությունը ընդունել են կիչ ետ, 13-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 
ընդունեց քրիստոնեությունը։ Դասիերենի։ Որան ադիգա ապա դասիերու գալի վերջը մեր քրիստոնեությունը ընդունել են։ Այս հանգամանքը քաչալերեց հայերը, որ գաղտեն դեպի նոր քրիստոնեացած հրոմի զանազան գետրոնները, որոնց ամենեն մոդիգը և ամենեն մեծ գետրոնը անդյոքը և անդյոքի շրջակայի։ Ուրեմն հրոմի ընդունիլը վարգազներն նեղն է, որ հայգրոյան կաղտ երազի աչ շրջանը և աստարպայի։ Ուրիշ վարգածն ուսի Հովան Ոսկեպերանի մասին, Հովան Ոսկեպերանի մասին Սրտազանի իր առաջին տասավորության մեջ հոսցավ իհիշեմ ուլիս 2020-ին։ Ուրեմն Հովան Ոսկեպերան բոլսը բադրիակ լալեն ետ
հոլսովադրիարքեր, ինքը չորսյավ երեկին ադացվեցավ գսեն բոգիսոն, որ ճիշտ անդյոքի մոդիկ մեկ կաղարկ է, կամ կյուղա կաղարկ է, ագի իշադակ է հայ իշխանի մանունը, իտը դերը այդ շրջանը, գրազվիտ է այդ շրջանը Մուսալերան բիտյաս կաղարկ է, Մուսալերու կաղարկները բիտյասն է, պդրբեքն է, յողնովուկն է, վակվն է, եվայդն, ուրեմն բիտյասը, որ Կեսաբյան հազիտ 20 կիլոմետր անտին է, ուրեմն ոսկետերան իր նամակներում մեջ կրեր, կներգայացնե գիլիգյան, որտես Հայաստան իր ժողովուրդով և գարավարիչով, ասի Հովան ոսկետերանի նամակներում մեջ. Նույն շրջանին բակմապամը Ալեկզանդրեթի ծոցը, Ալեկզանդրեթը ասեն Իսկենդերունը, թերևս ձեզ մեր ոման ոնձնած են, ուրեն Իսկենդերունը գգոչ է հայոց ծոց, ասում վավերատուղթերը գան ասում, որ իրենց նամակներում մեջ և իրենց վգայություներում մեջ կոչած են հայոց ծոց. 5-րդ վգայություն, 1999-ին Խաչագիրներու պանագը Երուսաղեմ կահասնի և բիլդինգն է Երուսաղեմի թակավորությունը, ասմասին ասը պազանով կոստավմերը։ Անդյոքը Խաչագիրներու գետրոնադերին է, ուր գմնար բոհեմոն իշխանը։ Անդի հիմն է Անդյոքի տկսությունը, ավատներով, ավատներ այսին հողերով, ավատավետություն ուսենք, չէ, իր շրջակը ավատներ։ Այս արդի բիշտիտ է, Կասաբիսի ավատը և Կասաբելլան, բոհեմոն թուքսին գողմ է դրված է դետրոս ճկնավորին։ Դետրոս ճկնավորը երկրորդ խաչագրության բեդն էր, խաչագրությունը ինք բերով Peter the Hermit, որսեն, Pierre the Hermit, ուրեմն կսե, որ անոր նրվեր դված է բոհեմոն իշխանը ատ շրջանը, իսկ ավանդություն մգար, որսեն, թե բերոս ճկնավորը այնդեր հիմներ գարուցեց աբարանքմը, եվ ատ աբարանքը գոչեց Casa Bella, ասին գերեցիկ դուն։ Հիմա չենք գիտեր այդ Կազաբելլայեն, եգավ Կեսաբը կան ոչ բարգած է դարձյան, Հագով Չոլակյանը չսեր, որ ասիկա շինդու բախնություն է, ուրիշ հետանքրական վարմը կորդած է գսե, որ ստուկապանական հորինում է, ստուկապանական հորինում։ Հայև ասպիսի բարգած մոգոյություն ունի, որ Միկան Անդրեյասյան որորը գինութի հետք է, կսե, որ Սողոմոնյան ընդանիկ մհաջմ են, գկաղթ է, եվ ուկա կահաստադվի, կեսադվի ներքի կյուղը, ներքի կյուղը ձեզ մեջ հատեղ կիդեն անիվե Եսկյուրան, Եսկյուրանը գիտեք, որ ուղտավայր է, շատեր, ոնդերը Հիսագերած են, գինեն ձեզ մեր շատեր։ Ուրեմն ուկան և հոնգա աստանդին ներքի կյուղը, և ներքի կյուղին ավաց։ Ուրեմն հոսկա աստանդին ատ Սողոմոնյան ընդանիքը իր շարաբիլներով ներսի դիլին, Եվորովան ատկեր վերջը որ գսկսի Կեսաբի, այսին Կեսաբը տեղոմը հաջումցիներն է, որ հիմատ են, ատկսի վարգացնը գա, բայց անշուստ է տեղավատվելին որորովին գերկյանի գա։ Բայց եզրագավցներու համար,
չեն զարգացնել, գնում շարունակել եւ շարունակել եւ շարունակել։ Այս զարգացնելու համար թե քեսավի հայ բնակչությունը գիլիգիա գիլիգիո կախտեն չեոր օյացած է, այլ ամեն շատ առաջ։ Եվ լավ է, հետաքրքրական է, որ գմնա այգական շրջան, մնացած է այգական շրջան, որ ամեն քնով ես կգարձեմ, թե պետք է բահել։ Աշկյուղը բահելը ես կգարձեմ մեր ասկային ծրագրի մաս պետք է կազմե, այն ադեմ, որ մենք ասկային ծրագրի մշակենք։ Իդեմ, որ աստանոտությունները բավարար չեն ներկաներուն համար, որտեվ Կեսաբի ձախումը քրիստալի դեր սպյուրեմի վեզ հստակ չէ։ Սակայն համաձայն ենք և որոշ գիտաշխատողները համաձայն են, որ Կեսաբը հայկական շրջան եղած է գետ 13-րդ տարենի վեր Քրիստոսի հետ, և մնացած է այդպես այսօր գնե 9 տարի։ Այն մնացած։ Քիչ մնոտ խոսինք պատմական հիշատակելի դեպքերում ասել։ Հիշատակելի դեպքեր ես կարգամ 19-րդ տարին ետ, Սիմբոսկի Մաքրան Քրիստոս համա, 19-րդ տարին էր։ Առաջիններն միմ, կատոլիկ և ավետարանական համայնքներում ուտքը կեսան։ 19-րդ տարում ես են դպրոցներու առատություն։ 1910 Կեսաբի և շրջագաղ գյուղերում մեջ, այսին անով են Կեսաբուներ 7500 բնակիչ իր շրջանակի շրջանակ գյուղերում է, որդեր 1915-ին 5000 ճակտվեցան, ուրեմն գկործեին 11 ավետարանական, 5 ասկային և 4 գատոլիկ լատին դպրոցներ, 20 դպրոց գկործեր 7500 բնակիչ ունեցով ավանին մեջ, բայց հարամանական մեծ մրցակցություն գար, հարամանական, մանավանդ բողոքական, կատոլիկ և առաքելական անշուշտ։ 1850-ական թվականներում գիիչվին քեսաբցի շրոթիկ աշակերտներ, որոնց մեջ նաև երդասեղ աղջիկներ, այնտեղ և այլ քաղաքներում ուղարկվել են։ Ուրեմն 1850-ական թվականներում քեսաբը կամ քեսաբցին ուսումնադենչ եղած է և ուղարկած է ոչ միայն խոսինք որ 19-րդ տարի, չէ՞ խոսինք որ 21-րդ տարի, և խոսինք որ գյուղ, և անադեն գրծած են ընդգրկել աղջիկներ, որպեսի եթան և որպես շրոթիկ աշակերտներ ուսանին դերմը Օսմանյան կայսրության մեջ։ Երկրորդ կարևոր դեպք 1893 թվականն է, երբ որ հնչակյան ուսակցության հիմնադիր և օրդիչ և մեծ ասկասեր աղասին Կեսաբ Ուկա և ուսակցություն գիհին է Կեսաբի մեջ, այսին հնչակյան ուսակցությունը գիհին է Կեսաբի մեջ։ Մեծ գործերեն մին ասկ ուսակցության վերջ տալ էր համայնքային վեջերում և ադելության, որտեղ համայնքային վեջերը միան վեջի վեջ չեին, այլ ադելության վերազված էին։ Ասիրա ասկային մեծ գործեր դարված հնչակյան ուսակության կողմ է։ Այսօր ադելություն չի գար ասկային կամ համայնքային մագաղթարգոց, սակայն մեր ընդհանրապես հայության անմիական դրամատրությունը գարմիտ տելի վես կտեսկրի աստեղը մինչև Հայաստան։ 1905 թվականը, դարձյալ 1905-1906 թվականը խիստ կարևոր թվականները մեկն է Կեսաբի համար, Հայ ժողովրդական Հանրապետության հիմնադիր Սիմոն Զավարյան կայցել է Կեսաբ և Կեսաբի մեջ կհիմնեն 1906-ին
Հայաբական ուսակցություն ուսակցություն։ Հետագային դեսենք, որ հնչագյան ուսակցությունը կիչում է միջլադվի և մեծ մասան հնչագյան ուսակցականներ, որոնք կիվով մեզ էին, գասնեն տարսնակության շատկեր։ Այս երկու ուսակցությունները, մանավան տարսնակությունը, ասկայերի տեսակետը մեզ տեր պաղծածը ժողովրդի կյանքի մեջ։ Երրորդ կարևոր թվական Քեսաբին պատմության համար 1909-ն է Ադանայի չարտերը և Քեսաբը, ինչպես 2014-ին դեղանդերան փախան, 1909-ին նույն բանը բադրեցավ Ադանայի չարտին և որոնք Քեսաբները վարվեցին Քեսաբը հետո կանականալու համար։ 1910-ին դարձյալ մեծ թվական է մեզի համար և ես շատ մեծ հարկանք ունիմ այդ թվականին բադարացած դեպքին, որն է Քեսաբի ուսումնասիրած ընկերության հիմնումը, որոն ամենայն մեծ գործերներին այս վաճառանի կառուցումն է։ Ուրեմն 1910-ին հիմնված է, արդեն 112 տարեկան է ասում ընկերությունը, և դակավի մի գործ է, և իր մասնաճյուղերը ունի, ոչ միայն Քեսաբի մեջ, ունի Լոս Անջելեսի մեջ, Զորավոր մեկ մասնաճյուղ, և Լիբանանի մեջ, Ավստրալիայի մեջ չունի։ Ուսումնասիրածի գոյությունը և անոր սկսումներուն շնորհիվ դրված դասերավությունը ձնոտ տված է ասկասեր ու ձրայասեր սերումները։ Այսօրվան կեմարանը մեկ մայիսին Համասկայինի շրջանային վարչության հովանավորությամբ և Քեսաբցի նանիկներու գազմագերպությամբ ուրեմն ռինգ նշանավոր կամ ավանդական մեսերեն կամ պրպուր պարազոնը և աս վաճառային համար մենք հրծանք նախ Քեսաբը ժամանտացնել և ադոր ժնունդն էր աս դասապոզությունը ընգեր հրոսի եկար և դիսա, որ սիկա քիչ է, մեկադար ավելի ժամանտացնենք Քեսաբը և իրենց նախացերությամ մենք հավաքել 11,717 ավստրալական դոլար, որը փոխանցվեցավ այս ճեմարանին, 250 աշակերտ։ Հինգերորդ կարևոր թվական 1915-ն է, որ պիտի չի ձանրանամ, պայցեմ, որ 7,500 հայ մարդ կշվեցավ, անոցնեն շատ էր իրենց արջարները և իրենց ապրանքները, իրենց ստացվածները թողուցին հարևան թյուրկմեններում, այն հույսով, որ բիդի վերադարնըն և ետ բիդի արնըն, և ես չվետ պիտ բատնում ադոց պատնության մասին հագիշցևով բերատարձան և երեկ հայուրնալ ծրվեցան Սուրյոգ, Ամերկա, ամենատես չի բերատարձան կեսար, բայց 5,000-ը ճարտվեցան։ Գա կարևոր թվական 1916-ը և հետո 1919-ն և մինչև 1922 թվականը, 1916-ին գազովի հայկական լեկյոնը, Հայկական լեկյոնը այն գամավորներն էին, որոնք Ամերկայեն և այլ երկրներ է։ Հացատ կատես Քեսաբցիները Ամերկայեն, որդև ացերունքը, որ կացած էր Ամերկա, զիմորակտվեցավ մոտ 50 հոգի թիմեց, 70 հոգին ընդունվեցավ և հիբրոցի մեջ 1917 շրջանին եղավ
Մարզվեցան անգլիական կամ տասնագից երկրներու պալատներուն մեջ, Գիպրոսի մեջ, եւ հետո գրվեցան Պալեստին, Պալեստինի մեջ Արարայի ճակատամարտը տեղի ունեցավ, որ հայկական լեկտյոնը հաղթեց, եւ ֆրանսաստեն անարդեն հոսքում նված էին, որ գիրիգյան միտի հասնեն հայերուն, մարամասություններուն չմերտեր, բայց հետո կապտեցանք մեր, ապեցին մեզ, ամնարդ չի դրին։ Այն ադեն է, որ երկու անցնուրած, երկու շատ քաչ մարդիկ կետային էր գրանգսել, գավավորներ, որոնք Արարայի ճակատամարտին մասնակից եղած էին, մեկը Օֆսիա Սալբջյան, որ կոչված է դայի, այսինքն երի, իր դարած աշխատանքներուն համար, ի նվազ, եւ Միսակ Գիրագոսյան, ուրեմն ասի երկուքը գտողուն Բարեստինը, գցկեն ֆրանսական բանակը, ֆրանսացները իրենք բասալիկ որպես գտադեն, իրենք կփախին գերտան երկու շաբաթ կալելե ետ Կեսաբ, եւ Կեսաբի ուշուշագայքի թուրքմեն գյուղերուն գսպարնան։ Գսպարնան, որ ետ տան այն գողերն ու ոչխարներն ու աղջարը ու թիերը ու էշերը բերատարսնեն, եւ նաեւ այն աբրանտները, որոնք անցկացրածներ, որոնք իրենց մոտ ծխած էին հայերը, երբ որ 1915-ին ելան դուրս, եւ ահ ու սարսափ գցկեն թուրքմեն գյուղերու մեջ, երկու օրքիով, եւ թուրքմենները գազեն, որ ասում հայիներով են։ Ուրեմն մինչև իրենց ընկերներուն վերադարձը, մոտ 40 օրքի, 40 օրքիով ասմարտիվը գնացել հերոսամար դեպոր կմղեն, 1919-ը մինչև 1922-ը։ Գվերա հաստադեն ավահովությունը, հոգեդես ընջված կեսացին ինձիտ կվերախետնե, որպես հաղթական այս անգամ ոչ թե գլուխը գա, իսկ շատ մը առաներ և թուրք մեզամերներ, բուկան իրենք իրենց այն ոսկեղենները կամ այն աբրանքները ստացվածները կկրեն և կհասնեն։ Սա դավրական մեկ բան պետք է մեզ իրպսի, որ ուժեմ ավելի կարևոր բան չի, ուժ ունենաս, ավասիք երկու մարդ, որոնք ուժ ցույց տան, ետ կան, հաստ է, պատմական հաստ է, եր բարանով Կազանջանաս գիրքը ինձ նա, որ գարտան նոր բազարանքված գիրք է, կարող Վանեսյանի գողմ է, որան իրավես ես բարանով կանյան կան գարտած գիրտան, Ես երեք օրվա մեջ կարդացի, բայց իրան է շատ հետաքրական գիրք է, բոլորը պատմական տվյալներով։ Ուրեմն, Գարոն իր գիրքի ներազգանի մեջ կսի է, Կեսաբի հերոսամարը անհրաժեշտ չափով զարգացված չէ մեր ժողովրդին, մեր մյուս հերոսամարներուն նման։ Ասիկա պատճառ չէ, որ Կեսաբի ինքնապաշտպանությունը օրակներն մինչ նկատի շղթային այն ցուցազգական խոյանքներուն, որ ունեցավ հայությունը բանի Շալին Քարայասյանի, Ուրֆայի, Մուսալերան և այլ շրջաններում մեջ։ Սա հերոսամարդ է, որ մղազնած 40 կամ կիչմավելի անձերը, և հրգեցին Կեսաբը և գցեցին Սուրյը։ 1924-ին այլ բերենձություն, Չարտերն եմ վերադարձել 1915-ին եմ, առաջին երկրորդական վարժարան, որ բացվի Սուրյո մեջ, Կեսաբի մեջ, 1924-ին, 2200 հոգի վերադառնա 1918-ին, և 6 տարի վերջ երկրորդական վարժարան։ Հետաքրական բանակցին Հրեզ Երինյոնը, թե
Երբոր մեկ-մեկ կպանային կավեցնեին պասարանները, բազահազը, որ մեկ աշագերդով, ասին վեցերով պասարանեն, յոտերով պասներով համար, մեկ աշագերդով, բացող չէ, մեկ աշագերդով պասարանեն, չեն ասաց, որ աստարի մեզի գրանտ չիկար, գտական մախարարտեն են, չեն ասաց, որ ձնողները դպրոցական չեն գտարել, որ դպրոց պացած։ Ուրիշ թվական, կարևոր թվական, 37-40 թվականը, որ Սանջակի Ալեքսանդրիի դրությունն է, Թուրքիո, երկիրի գյուղացումը, 46-48-ը կարևոր թվական է, դարձյալ, ներկած Հայաստան, և Հայաստան ներկած է մոտ 1400 կեսացի, որոնք ծգած և կացած են Հայաստան, Երեգինց կնշակի դնդեսության վրա որքան գաստե երբ որ մոտ 3000 ադրդեն 3500 ռոկի է բացին արդեն անը պրանցության թիվը, 1400 ռոկի երբ որ գերտա կամ 1200 ռոկի գերտա, դպրոցները կբաղվին, դնդեսությունը կտգանանա և ուսումնասիրած ջեմարանը, որ ջեմարանը արդեն իշտեր բար և դարնա նախագրտանը։ Եվ ես, որ 1963-ի շրջանավարդ են աստվրոցեն, թեր մինչը մանադեն ջամարան չեր, նախագրտանան է, մինչը դեծերոր տասարան։ Շատ կարևոր թվագանը Քեսավի, ոչ միան Քեսավ, այլ Սուրիով համար, 1961-ի։ 1961-ին 1961-ն առաջ Սուրիացները, եթե գիշեն, Վահտեն, երբ որ Եգիպտոս և Սուրիան միացան և դարձավ Արաբական միացյալ Հանրապետություն, և մեր նախակա Արադեն դարձավ Գամալ Աբունասը, Սուրիո և Եգիպտոս և ծեր, միասար։ Ուրեմն, այն ադեն հիչմը դաշնակության բատմության նյութերում մեջ դագարում չեն երել իր, սակայն գսվիտ է նախկան միացումը, նախկան Սուրիա և Եգիպտոս միացումը, համայնավարները շատ զորացած էին շրջանի մեջ, և համայնավարության վերջը բերած էր Աբդենասերը, երբ որ ինքը իշխանության գլուխ անցավ, հետո համայնավարները կորձակցությալ ուրիշ էր, բայց այն ադեն, որպես ինչի համայնավարանանա Եգիպտոսը, ինքը ոնդերը բավական մեծ դանչանքներու մատնեց համայնավարները, անդարություն և սպանությունն է մայան։ Ուրեմն, բայց շրջանի մեջ համայնավար կաղապարախոսությունը շատ առակ ընդանար, առակ երկրը դաղազվեր։ Այդ շրջանին Սուրյան գարավարողները ուատանի ուսակցություններ։ Ուատանիները նշանավորեն իրենց նաև իրենց նախակարը շուկրել ուատլին էր, շուկրել ուատլին, որպես ուատանիներում պետ և շատ հայասեր մարդ, կմոդենա տաշնամցության և տաշնամցության ենք խնդրե, որ իրենք ընդունին զինվիլ, զինվիլ բետության աշուտեր, բետության զենքերով, որպես իտեմ տնեն մի ասնապար, եթե համայնավարություն կա Սուրիայում։ Եվ տաշնակության բյուրոնգ ընդունի անինգա, և դինամտերկը կա Սուրիայում, և կդարազվի էր դինամտերկը զանազանդել էր իմիչի այլուս կեսար։ Եվ այդ զենքերու բատասխանադուները
mega yevazim hayres yev zenker bahelu kozovutyan mech mes teragarar yevaz mayres hats as te mayres ker aitnelar vordes at kozovnov ants but takstosner inten vor yetekner yev takstosner u zenker takstosner hasnelu hasnov martik yev իր ձեռքով ինքը գտած է։ Իրենք չեմ պատմած, ես դուրս եմ ուրիշները իմացած եմ, իրենք չեն ենքոց է պատմացին։ Ուրեմն 61-ին, երբ որ օրերը փոխվեցան, ավտենտնաս երբ որվեսի 10 մգդա մյուս փոքրամասություններում, որոնք գլուխ վերցնեին, գիտեր ուր մի երկա, ով զենք ունի, հայրերը, հայրում մեջ ովքեր տասնակցականները, ուրեմն 61-ին տասնակցական բոլոր ղեկավարները բոլոր քաղաքներում և գյուղերում մեջ ձերբակալվեցան։ Ձերբակալվեցան և ապական թշտուժությունները կան, նահատակությունները կան, ձեզիդակ սպանդողները կան և այլն։ Ուրեմն բատկությունը դեռ հստակ չէ եղածներ, որ դեռ կապտացասնականին։ Բայց ալիկա շատ մեծ ասպետություն ունեցար Սուրյո իմնաս ինվաս պամըչը և գնալուս են, որ հայությունը կլուխ են զարնվեցար Սուրյո մեջ, Կեսաբնալ իր բաժինում ունեն աշտեն ադոր մեջ։ 1975-ին ետ գտեսնեք կեղեցիկ շենքեր, ում գտեսնեք ուսումնասիրած ջեմարանը, բաժարանը, և ոս գտեսնեք ուսումնասիրած ջեմարանը ինչպես փոխված։ Եվ ասպես, ասպես գտեսնեք չինար կյուղը, չինար կյուղը, ասպես միջարով ես ոս տնած եմ, ասպես խրջիկի վես դում ունեին կոնդերը, ամարդերում և տայն որ դպարդեր ունեին, իմ արդեն գրեսնեք իլաներ, անես, ուրեմ 75-ին երբ սկսավ, ասպես ես բուրժուազին սկսավ մեզնատի պանի մեջ, կյուղին մեջ, և շենքեր շինվեցան, տուրիզմ սկսավ, և շատ լավ ճաշարաններ շինվեցան, սպոսարաններ շինվեցան, խաղավայրեր շինվեցան, շենքեր շինվեցան և մարդիկ իրենց եգամուկը գաբավող էին ատկել, իրենց դուներ են իրենց։ Ուրեմն անասնապուզությունը և բարդեզները հողակորզությունը սկսան դեղի դաշ։ Եվ անիկա աշտե մեկ կոմ են լավ էր, որ մյուս կոմեն լավ չէր, գոտետ հողեն սկսիր կդրվիր։ Ուրեմն 75-ին երկ բավական վատ ժամանակ է ինձի եթե հարցնեք, թե հարոր վիճակ։ Հիմա գսեմ, հիմա գլսեմ, որ շատեր, աս 2014-ի բարգում եմ ես, շատեր, որոնք տուրիզմով չեն գրանցվալի, երկ իրենց հողերուն կացած են, և են սողերը նշակ են, հիմա, այդ մարդի որով տուրիստներն խաղցն էին, հիմա երբ հողին վերատարձած են, մեզամասկունթյուն չեմ, այդ փոքրամասկունթյուն մը գա, ես ասիկա կերնետը անգելսեմ։ Եվ վերջին գարգոր թվականը 2014 թվականն է, մարդ 21-ը, մայրելու օրը, երբ Կեսաբը անգամ ևս բարձվեցավ, պատմությունը ես պիտի չի պատմեմ, բայց մենք մեր մեջ ունիք հիմա ականատես, որ ոչ միան ապրեցավ պախողինըտ պախավ, բայց նաև ռեկավարեց և ռեկավարեց ամբիսի մարմինը, որ ոչվեր շտաբողնության մարմին, և այդ մարմինը մինչև այսօր լավակույնը սկկորձ է, որդեր լավակույն ռեկավարությունը
ունեցավ հանցին շատ երդասարդ քահանայինը, որ գոչվի դեր Միրոն քահանա Ավետիսյան։ Դերալ գրնամ թեզմեխնդրել երկու պարսեք այդ օրերում եղածի մասին, եթե համաձայն եք։ Հետո ես շարունակեմ։ Համապատասխան օրեն, ուրեմն Կեսաբը ընդրեց իր գազմը, որ հակասած էին երեք ուսակցություններին և երեք համայնքներին, և անարժանապես ես ընդրեցին որպես շտաբ օգնության ադերնապետ։ Կեսաբցիներ կան, որը լեղին և բարձրը միասին ապրած էին, ուրեմն ընթացքին մեր բարտականությունը դիտելար հիմնական օրենք ուղղություն տալ ժողովուրդին, որը մեկ շտապ բարակայի, որովհետև ինչ-որ տեսակ իճարը չխարտեսի, մեջ եթե քարտեսը տրվի, Կեսաբը երեք գողմեն շրջապակված է Թուրքիայով, սահման ունի Թուրքիային, 35 կիլոմետր սահման ունի Թուրքիայի հետ, աս դանաչուկիզը որ կտեսնեք, ուրեմն 35 կիլոմետր Թուրքիո հետ. Ուրեմն այս տարածքեն ներս ունի Կեսաբը 12 գլխավոր գյուղեր, յուրաքանչյուր շրջանի մեջ, ուրեմն ունեին ներքին ապահովականի վիճակը, որ պետք է ստեղ ձվեր, ուրեմն և ունեին ինքնապաշտպանության տեսակետեն մեր ապահովական գազմերը, ունեին նաև բնակարանային խնդիրներով գսպաղեինք, որովհետև ընթացքին զանազան շրջաններ Սուրյոմ է, ինչպես Դերզորը, Ռաբկան, Յակոբյեն, Արամուլ, Գնեմյեն, Հալեբը, շատ մտեղը դեղամանդյուններ դեղի ունեցան։ Եվ իրավունք չունեն այնտեղ քրիստոնյաները ապրելու և մասնավոր ապար հայերը։ Ուրեմն, երբ որ դեղաման եղան, և Հալեբն լավ չէր վիճակը, ուրեմն, Քեսաբ մենք բացինք մեր սրդերը, մեր տրները, խոլորին առջև, և կրնամը սել, որ հարյուրավոր ընդանիք եկան և ապաստանեցան Կեսաբի մեջ։ Մինչև 2014, 2014-ին էր, երբ շատ հաղավոր հարցարումի ենթարգվեցան, և այդ ընթացքին մեր պարտականությունները բազմապատկվեցան ասպարակային, ասենքա մենք բնակարան որ գուդային, մենք բնակարաններում պետք ունեցան, մենք թեղորայքով գոգնեինք, բժշկականով գոգնեինք, մենք թեղորայք էր բժշկականի գարիք ունեցան, և դեղավան եղաց անցմը, ես ինձի կոնեկի իշեմ, եղաց Չավիգովս կուրսելած եմ, և ամենան տերևս հոտաց Գոշիգովս, այդպես շատ սարսապելի վիճակի մատատեցավ ժողովուրդը, որը պետև շատ կանագնգալ է ինչ-որ բադարեցավ, հագարակ, որ նախապես շատ փորձած էինք գազմակերպել, ծրագրել, որ նման պամո բադարին ինչ պետք է որնեն։ Բարեբախտաբար ժողովուրդը արդեն գիտեր ինչ պետք է լիներ, ադիկա շատ օգնեց, նախապես եղած բազմատիվ հանդիպումները ժողովուրդի հետ օգնեցին, և ասված իր նախախրանությունը հրավ, որ անպործանք, անվդանք, ինչ-որ դեղամանությունը եղավ, ազարավոր ժումքներու դա ժողովուրդը դուրս էրավ, ազարավոր ընտակահարումներու դա ժողովուրդը դուրս էրավ, բայց որև է մեկուն գիտի չարունեցան։ Եվ վերակրավում ասեմ, հունիս 15-ին եղավ Հայերը դոմին,
Հայերը դոնին դուրս ելան, հայերը դոնին հերակացան, այդ երեկ ամսով անտացքին, բայց գարերի չեն կուրանալ, այդ ընտացքին համայն հայության նեցուկ կանգնիլը Հայաստանի, Արցախի, Ամերիկայի, Կանադայի, Եվրոպայի, Ավստրալիայի եւ ամեն դեր որ հայ գար նեցուկ կանգնած ստավես մեզի թե քաղաքական օրեն, թե հայկական լոբիները եւ թե անշուշտ որ ներքին աշխարհը որ դեր ունեցա, ամենքը զուգակ ծապար շատ կազմակերպորեն ուրեմն բարկասուզը որ գալի եղավ Կեսաբ եւ վերադարձնել, որովհետեւ բավական որ Կեսաբը մեզի համար բարձրես դարածքը չէ, բարձրես հողը չէ, այլ անիկա գերիգյո վերջին մադարիկն է, որ ունին, անիկա փոքրիկ Հայաստանն է, և ինչպես որ պարոն նշան ասա, պետք է սրտանց կուրկուրանք այդ դարածքին, այդ հողին, և իկին ամեն ինչի պետք է որ հայկական բարին այդ գյուղը. Ուրեմն վերադարձանք, ունիս 15-ին, և շատ ամբողջ ձեզ որպես եմ ուր ամեն ինչ, ամեն դերեք, պետք էր որ առաջին հերթին, որպես շտապ, ուրեմն կանտած էին կպետ է գյուղի հիմնական դուրիզը, չուր չկա, էլեկտրական դուն չկա, գյուղի մեջ որևէ մեկ միջոց չկա ապրելու, թուրեր, պահպաններ կդրված էին, ամեն դուր բաց էր, զանազան դուներ հայրած էին, դեղափոխություններ ուրած էին առավգաներու, փողություններ, սարսափելի վիճակ մը կդեր, անաբահով սարսափելի վիճակ կդեր ստավես, արին ամբողջական իմաստով, շատ հավոր էր վիճակը. Սկիզբը, սիկա, ուրեմն, դերևս ասի 4-5-րդ օրն արդեն գրագը նորում առացել, մենք մտածորենից դեր դայրել որ, ասի Միսակյան մշակութային գետոնն է, հայ ավետարանական, ուրեմն հայերը առակելական եկեղեցու մեջ հայրած էին, հայ ավետարանական եկեղեցին են հայրած էին, և ուրեմն մեր դարուսները, ասկայի մշակութային գրտական բոլոր դարուսները ներքին իմաստով կանտված վիճակում էր, ուրեմն որպես շտաբ առաջին հերթին մեր պարտականությունը եղավ մեր ասկային գրտական մշակութային հոգևոր մեր բոլոր դարուսները վերամորոգել, վերականգնել, և ամեն իմաստով նվաստել, մենակ մի մանկետեսնեք, ասիկա ասիսույնը, էլեկտրականության, ընտարավես թելեր անչատված էին, գդրդված մասնավոր, ինչ-որ հատուկ դուպեր կուկան, որպեսի փոխական էլեկտրականություն, շրջանը շրջան եւ այլն, դուպերը չկային, փոխծված էին, չուրին, չուրար, ուրեմն գրգող մեքենաները կորգան, ադոնք փոխծված էին, ամենառաջ ադոնք ապահովեցին, որտեղ գիները չկար չհամարձակեցան, գիները եւ փոքրիկները դերել, դերատարցնել, ավելի վիճակ չէ. Ուրեմն առաջին հերթին ադոն գրինք, հետո փուրը, հետո ասկային սառնարանը մեծ բերինք էլեկտրացին, ասենք մոտորներ, և գյանքը սկսավ կամաց-կամաց, և օղակորձներուն համար առաջին հերթին չանացինք տեղեր, մեքենաներ, չեմ գիտեի ինչ, որ սկիզբ առաջին քորիել սկսին գյանքը ձևովումը, և ադիկա արդին եղավ բոլորին կեսապցիները, ես շատ աղոր գնամ գայեր, որ միասիրտ, միասիրտ, ծեր ծերկի, ուս-ուսի, մի ապերան, մեկ խոստով շարժող ու մեկ մարդուր ես, ադամպող չշող ուրդը, մեկ մարդուր ես շարժության, և 99 ամպող 99 դոգոսով ետ վերատարձան կեսան։ Սենք բոլոր դրգալներ կան, և առավել տագավին այլ տաղտականներն է, որոնք մեզ ետ դեղահան էլած են, անոնք էլ ետ վերադարձան է։ Քրիստոնյա է ոչ Քրիստոնյա։ Այլ Քրիստոնյա է ոչ Քրիստոնյա, այլ այլ ասեմ, և մենք հարյուրավոր ընտանիքներ, ոչ Քրիստոնյա ընտանիքներ, նաև շատ մեծ օգնություններ ուղղված ենք վիրավորներու, ընտանիքներու ընդառաջ, բարենավորումի, շատ այսինքն փորձած ենք նույն աչքով նայել, նույն տարածքի մեջ ենք և պետք էր որ իրարու տեղ ուղիվ ենք ընդառաջ։
Kaçarların
Ատտարոն։ Որը դեսեն մշակույթը գերա երածած է միշտ։ Մինչև հոնդ, որ հասլ գանացյանը, կեսալի մեջ կարացան ում, երսախում գազմադրե։ Եվ կանի երույթ ունեցած է ումը։ Կասավոսական և կրաղան երեգոնը ես մեր ես կարգերցերը բորավրեցա, ապկեն կրաղան չորսատ երեգոր ատ մեր ես դարդամը բերորիտ միասին։ Եվ ինչ էր ակրաղան միրտել, նույնիս ամոսկան մեկը, կեզ մեջ ադր գջանսան, Նիզան Խալիլին է, Նիզան Խալիլին, որ հայատես առապ է, որ կեսապ կպրագ է, եր իր 80 ամյակ անադը պախաց եկա ձեր, թե ոչ ոնը կնագերտեր է, ոնը կնագերտեր է, որանում իր 80 ամյակը դոնեցին, իչյան դեղոր է միացին, եր ատ երեկոր, ինչ կան ինքը հուշեր ուներ Հայության մասին, Հայաստանի մասին, որ ինքը կրողներում Միության անտամ է, Հայաստանի կրողներում Միության անտամ է Նիզան Խալիլին։ Այ։ Կևոր Պատելյան։ Կևոր Պատելյան։ Այ։ Վերջին մեր մասը աներ հուշերն էին, երկու մեկ հուշ պատմեմ, որ եվ ժամանակ կանգանցնի, որ եր մեկը դալ պատմություն։ 1961-ը իսի թեզի, որ այսի ամբատահեցավ և տաշնակության հեղավարները պտնուվեցան, արդունը ես արդունցա, որդեր թերագիս կով գաշկադեի, ասմեկ արելան էի համարները կովը բախալություն մինեի, ուրեմն արդունցա տեր պագի իչէ, եսը մայրս և կույրս դիտան, աչկերնին գածեք սող կեղվազն, կդանք ուրած, կարմրած, ինչ կարսի մայրս ինձին կալակեց շուտնը, կգարդունը չուտչի դա, աչկերը սրպեց կեցավ, ասանք բարդությունը ետ եգար, սա որ հայրը եգան կրնեց, ով կրնեց, ոստիվանատունը, ինչու կրնեցին, սին չենք կիվեր, ինչպես չենք կիվեր, ամարդի ինչ ռազի, ով ժամանե� Կանի ոգյով եգան, մոտ 30 ոգյով, ինչ այս եմ արդը ուսեմ որիս միտքես, կույրս ռիտան լալով, այսա որ որոր է դետ պաշնակցական է ես արդը, ես չէ ասկցակ, պաշնակցական է ինչ է համաց, մայրս երդ հարավ, Սա որ նայն դրաս հիմա ասել իր հետ ուրիշներ ապրնված են, իրոք 40-ոք տրկապին։ Եվ ասոն ստար պետք է հած դարդի, պանդը, կեսա պանդը դում մներ, որ պանդի վերազված էր, ասին առախորը կսեին, ասին ոստիկանը դումն է, պանդնալ եկտյողական պանդը, դում մներ։ Ես պետք է դանես, ուրեմն ինձի տրամ դվար, ամինչ ամբես երտարսը հած կկնես, ուր կացինք հած կենք, ինչ որ է, հերին ոստիկան ճաշնակ, ոստիկանրան դարա հաժնեց, ժողովոր տգեր։ Ես ընգերմ ունեի դիկրանանումով, որ դարուշ գիտեսելի Հացին ոնդրենք է թիտենք է ինչ միրլան, մեն ունել որնոց, որալ ուսեգար, դոքտոր Ավետիս ինգերջիկյանը գզեցին։ Եվ պալախա կաշեին, կարցնեին, թե ուր տրվազեն զենքեր։ Եվ աստեր դոքտորը չեր պոստովաններ, անգերդերս իր կեսան որ յուղաբետն էր, կեսավի միդիրիցին, Սոմոնով Սերկյանը, որ Ֆրանսայան վգայալ ինժեներ էր, եր կեսավով սպավեր, կեսավի դիվելոպմենտով
Սամեր եւ ինքն է միջերը պրոֆեսոր։ Դա ավելը այն աթորին վրա որ ինքը գնացել իր անոր վրա դեզեց։ Եմ մարտերը դեզեմ եւ ասեմ դեմ վրա չմերա պան եւ եմը ակեմը։ Երորդը հայրս։ Բրա հայրս որպեսի անարքեն անարքան ադիգայ աչքո դերվանը եդին դրան արջերը ատոր մետրին եր Աբդալլա անոր մեգնը որետո բաբայիս պարեգան կարծը ընգելեց Հիստոնիա է երը ձեզեց ու ձեզեց տեմքին Աբդալ բոքս թկնել ամեն ինչ էլին ինչ որ է մինչեր հրացյանն է եղավ իրեմ եվ գեծավ ես կարս է իրոր մենք երեք հորս էր սի այրիք ես հաշվեցի երկուար ուրատ գերար սավ գրնալ էր ես չի հաշվեցի բայց շատ գերար այ իրեմ որ շատ գերար բայց գերար բայց Eram și pasat, Marte. Vede, în țara des. Doamne, așa că aveam ieri cum dală, mi se vor avea încă nove, Adanghe. Vreau în ce costă la rețea? Ne rog, Arim e spărorul mea să-mi gaveți în cheptelii, e Darim povățerul meci pe dețenelor, Darim Hravarac, el amen Darin Latakia. Pan. Ուրեմն Panden վերադառնալն է Babasin Zimek Rat որ միջով այսօր Agnesis Nes. Սավոր Anagangalը քեզի Anagangali դե չպեր է տան։ Ես at Kemorna եւ Chimorna եւ Yankee Uri. In short, as a sad story, Virgin Pamela the Sun word, Kessab had Bakutun Batman in our market. Even on special, Sudlik Bakutun Narame. So, as a Kanina Batman, as a Pamela the Sun Hour in Anuna Hadiartin. Evadiartin, yes. Մտի գնաց եմ մի քանի բատություն, անոցն է մեր մի բատնը։ Իր մասին կիր կայրը, մեկը Սկևոր Կապելյանը կրած է, հել է, հել է, հել է, Քեսակ, անունար է։ Որյաման, իսե որ ասմարդը իր գարտակոզ էր, կրեր գարտակ ժետքին էր, որսոր տեր նշանալոր, սիգարետը տան, լաս, Աստեղ են միշտ կախված կլար եմ վերի մասը միշտ սկզակույն գրդանությանց, ռողջունքյանց, միշտ ման են ասկերը։ Բրան ես է, որ ես կսե կյությունը, հիմա չուսկին դանպիշուներ, կյությունը կսե կարադուրանին գալ, եմ ճիշտ է, կարադուրանի մեջ ամենան լավ զխախոդ Ուրեմն սե որ ամենալավ բունի սե, ես սե որ լավ, թյունն է սե որ, ես սե խատիր ունեցում մարդեմ, ինձի աժանի միտար սե որ սե որ, չուզ էր որ դա, ես այլ սե որ, ատ թյունն եմ բինի սե որ, կիշ էր որ կացի սե որ, որ լավ եմ, կես ադեմ, կարադրանք եմ տար որ, որ լավ եմ, կացի սե, ասի այլ սե որ, շումոնը, որ բաքրի վես էրից, բաքրի չապ։ Որյան պրաստ հրեց, որ չմոդելում։ Կանչեցի զվարդեց, սա շունը երբ տար, ինձի տրկու բելա չլլա։ Ինքը լսելու չի կարգրությությությությությությությու արեք, ինչ որ է, աշում եմ, սա մոդելը, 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 Ադա նելիկ չունիս
Սիգսեգոր հաճի, ինչպին ես, ձերպս կողեց Սիգսեգոր հերնի մեջ, բոչը կրնեցի։ Հես կարջուցի։ Ձերպս Սիգսեգոր կողեց Սիգսեգոր հերնի մեջ, բոչը կրնեցի։ Սիգսեգոր հես կարջուցի։ Բարձեց Սիգսեգոր բարձեզը։ Բարձե դիշտում ես որ շունը դրան Սիգսեգոր նայ։ Մեկ ուզես դասի մջանը։ Ինձ ի թյունս ոստացի։ Ոստացավ Սիգսեգոր թյունը դիտա։ Արի Սիգսեգոր դրանց ի կոչ ասա։ Ես ծավ Սիգսեգոր կոչ Սիգսեգոր ոսկերոն արան դրա։ Ասալ եսավի սուրդիկ մատնուկները։ Ես իրական նրսի, սուրական նրսի, ասի ուժուազի որ գսենք կոր ավասի, մեծ ճաշարան, ազարի երկուարի մարդ կաններ, ոս մեծ հարսանիքներ ուղում, դերավի կանյատ ոսկերը ուտանը ասպորտանց։ Առաջին քշերոտիկ աշագեր, աշագեր ուղիները Կեսաբ են էր, էտո քշերոտիկ ընձ աշվեցան։ Ոս հանտեսմն է Կեսաբը մեջ, կեսնեք, ասիկա ողերախումքն է Կեսաբի ներգած այս որման, և ասի միշտ ունեցած է Կեսաբը, այդ եստեք ասի Կեսաբին մեր, իսկ երբոր համարը ուկա, զանազան փոխրախումքները եստեք անդերը, Արի Կորզագանի, Ընչակյան ուսակության, Կեսնակության, Համասկային, յունեն։ Այս այդ կարձտ է սոնա, ժիշտ է, այս այդ իշունդեր չի պիտի ճաշակեք, սոնան բատրաստած է, այս այդ ուսեն պիգիր, պիգիր, ձետով, Սիտուան պիգիր, այս Սիտուան պիգիր, ուրան ասին թորիր մե, ես ուգեսեք չպես շարվը, այս ամանցե ասին ասին թյությունն է, Ասա թրպուրն է, ուրան գիշտ ասենք հինք բանի մեջ, ջամանանի մեջ, ռոսն ջամանանի մեջ, ասկե ամիսմարը։ Ասա նշանալով կեսաբի բատոս, բատոսը ասկե շեր գավեին, անդերը, անդերը կնեն սիտավոդում։ Սիտավոտուս նայիս, ուրեմը զիտարմանց, ձետը գավտան եմ որսուրը ձետը, Սորենս, որբեսի Սորենը ձեզվի, ուրեմը, ասոր ուսեին բատոս։ Եվ ասա կեսաբը անկամինելս, եվ շատ շնորհակալ եմ ձեզ բոլորին։ արդնցանի լենգար մեզար միասին արդնցուզին և մանավանդ այսպիսի կերեսիկ տասակոշության ունը։
Nishan'ın ergasyonu bekçülüm. Fakat Nishan'ın kelesutuyla sen horultu, bir hayli nasip uçunlu. Arant boy emek pari, darfya uçuyan. Urvor hayvaga, hayviyete pambuğunu yeserik, iki bardağı sanır oktagarlar. Koç bek darfya uçuncu ne dedin ama. Ayt hayviga uçunlu bol, hacaklı baksi, ben şu şeye borgun ayin. Nermit patsatsa görünce. Çeserler orada gav, yes tasarçalarım, hiç kordunum, hayli geçi, arakela gani geçi meç. Gav hiç kordunum, mer sekte avidarına gani geçi nerume. Vot ye geçi, darper uçundasını, vot musak uçan darper uçundasını, iden amal gare vor, hayka gani uçundan. Yetemek olur, skarolanan, kaçta, apari, şuş, hamakın, vil, ayı olur, şapan deşayi. Fakat dışvar kapar merdi garipçunum iş, mengüsün hagera giliye gardı. Yeva dörkün panelin megin araban apar kesabını. İmpes içer adı sab dışanı, tam kişi dıkoseyin, yirar ve yerteben bitkeri kokan akışı gününen. Kesab indi alır, korutabır vaybını. Yev eski gardı var, ad korutim et hoğin, işbet verayın şey. Haygagan hovin mena sortatsiz kaçın mene. İçkan yet gertan kim bilir, konu armadı nim gartı, biçer gidigen sökçanı gertan kesabı haygagan uçunu ıskalı ugam, hay gidigeyi buranın gabi uhama. Eda bayım hay uçunu kolormuş parçum neren, ke la musaler olmak, kur kesabı gen tatrım olmaz mey adılar la sekte zeytunu Sarsun'u, aktörler parçunları çok iyi şey. O da var parçunları meçhe var. Hayır, uğurtu, ir, timakizi, koyduğun abine çürükken genel başmanı. Taştayın masiru meç. Osmaniyan karşıcağın, Moroş ırçanların, Nunis akibadır hayran kursu. E Martal Plezuner, Nunis kıdıradır hayran kursu bu ama hayrasıcağın. İsterleri meç, hayır, giren kıdıradır, durabor ıskartadır, bernelundu badır, yok baykaradır. Ay baykarın bu ki ne var bahadır yine dış vakta par yine diş uçanı aç ve damar suçunu gorsu tutsin yemeyen mi nasıl tas vuramın yeral gidiyor diş uçanın konu him naganın meç kesabı kesabı vuramın hay hoğin yediye sigarın ne hiç orada azdıran kanıkyan mi nasıl tas vuruyor var. Hadi hedefe kire varın diye ama Unagamat çırak verir masin pamuçlu desen hinen kos arda bir var yere kar giri gelsin çamen hangi al bu ne hayır olur orada den vakti tırlosun pamuç yegazı yemin çevirme kesabı ter atmaz hani duayını at bir şey pamuç yegaz konu bizde çorsi kayıldarı ne araç yevangi yer hangi ameli yer burada ne yer indiye var da kırkilet var. Kesabı lernayın şırçanınları atmak çırpkımayan dişet nişanı. Yes parmaş uçunları çem gider. Bu gırsaden hazar inarı daşı nasıl nişan var. Baykarın sanat diye bu okine diye gani. Daşı inen. Hayır. At karasın karasın okin hava geçin diye var. Fakat hangi ara zarnan arıyorum. Hakarak evlernayın derankin çem gider. Al şu kaçı yadan at bir cago peruzat kam şu çaka Türkiye'de yapıyorlar şadelerde ay baykari bir cago hıstak yapıp çıkamıştır hiç o darırına gel. Fakat ay ne var kiri kraganucan mişago öte hamte sermi yeladı yeva çere hiç ve şimdi desin kokansılar dekone versin kanımı harudarine. Yes, yapıyor kesabı desa, yes batsu diyorsun kesabı herhalde, batsu metsin haberin işte. Nak, indiye var ki işte huzi çel var, yes kesabı şu taygıdan der bat gerastı. Yem var mutkin, yer var mızgiti pamer desa, su hosar ega nasıl? Tış vaktutu nane var ay, İslam'ı gamat gamat kesabı şuşun altta parçadı. Yer alın kuporçen var, amen çevov,
ուրեմն այդ հայկական զուտ հայկականությունը ցեվով ոչ ընդկացնել որպեսի ոյ ցեվով խնդիր չունենան քուչաբակայի չպիտեն ամենայնպես Քեսաբը գիլիյան այդ մշակույթը ուրեմն մեզ համար մնացորդացն է եվ էր ապարի որ նշանին մեզ եթե մենք 20-30 հոգի ունենանք բահմը դա դեսեք 20-30 նշաններ ամեն մեկը հայկրան կյումը, կարակմը, համարն է, որպես իր շերը, որպես իր նվիրումը, որպես իր խետությունը, գավը, ինչ կլա, հրաշներն է գորդրի, մեկ նշան է, ամեն կեսապցի նշանին պես չէ, բայց նշանը կիտե խմորել այդ կեսապցիությունը, այդ հայրենասիրությունը, ոգևորությունը, Եվ ինչ որ նրանց է Քեսաբի համար, թրոցին տրամավակ, ժողովրդին տրամավակ, ինչ որ եղած է, գիտես որ ամգերձ է իր լրացման մեջ և գհավատա, և քանի որ ինքը գհավատա, և ուրեմն այդ ձևով գտիմ է, իր ընկերները նույնիսկ ոչ Քեսաբցիները, ոգևոր է, և անոնց գդրամացրե, որպեսզի անոնք օգնության ձեռք բերեն Քեսաբին. Ես գուսամ եմ գմախտեմ, որ Քեսաբը գշարունակե իր խոյությունը, ասեմ, կոնե սուրյացիներուն ամար, եվ նորիս դիպանանցիներու ամար, ժամանակին, պեմ գիտեմ իմա այս վերջին շությանին ալ ինչպես կլա, ժամանակին ինչպես նշվե� բերութեն, հալեբեն, ապոչ ուխային, ոչ մի են որպես ամարանոց, այդև ադեն կյամգինգի պանիմիտով որեր շարունակ, ուրեմը մրցումներ կատարելով, մշակութային ծերնակներ կատարելով, աշխուրությումը գլլար, այսպեսի պամը ուրիշ դեղեր դարմաներ դեր այլ ընդուշետ անդը կարմալը, գնելի է եվ այլ անգան։ Հայց անով կրետը մերած են, կրետը հայություն չէ մնատարը։ Քեսաբը կարյակ անգոր զարգած են կամ զանդված է Քեսաբը, նույնիս եթե տադարգված է, ետ կացալ է որ այսկան կերիցիկ կերվով ներգայատուց, դերորը, դեր Միրոնին, որ իր անցնագան, կարևոր է աս անցնագան վգայությունները շատ կարևոր են, փորձարությունները, որդեր մեր, իչպես ասի գիլիյան Հայաստանին, վերջին մնացորդածին Եվ որ այնդեր ուղոխես, որ դանդեր դախեր ուստաս։ Թեքուզ երկրմեն ինչպես նշանը լսել, լեզում չես հասկնը։ Չեմ գիտեր, Քեսաբ էրենը պանի էլ շատ ունդիկ է, մուսաների պարպաններ ունին։ Ես մուսաներ եղածեմ այդ միակ ամդերեն չի է, մեր հորսը չէ Հայաստան են պերին։ Հայաստան են հորսը չի պերին։ Միտ կետ ես հորսը ինչ կզնանը։ Հետո այն են ավոր հորսը հարսն է եմ։ Ամեսը Քեսաբի լեզուն հասկնան մամա շատ հացուբանի ռեքի ուրեն։ Կիտեմ որ թուրկերեն շատ պարել գան, առաբերեն շատ պարել գան, բայց դարջ է ուսումնասիրել, չեմ գիտեմ, ուսայմ որ մետ բապաններ ուսումնասիրան է, թե ադոր արմատները մինչև ուր եստա, ես, լեզրուն ադու նշակութային կարմ, այմ ուրեմն գրնա պացագություն դալ Քեսաբի հայության գարմության մասին։ Չնորագար եմ որոր դաշկան եգակ կաչավերուլու ամար
մեր համաշխայինը եւ մանավանդ քրական քարտեզական ասամբը բարոն նշանը քոչիկեր ու ամարտյուն չէ բարոն նշանը քոչիկեր որը հաճախ ինքը մեզի քոչիկեր իր ջիկո վաշանան կոլորի դավաշնելով կոլորի դա արդո վարաշորտարանի տիվանաբետն է բայց գիտեմ ով որ դուրը զատնի է տելեֆոնն է հայկական ոյ մեկ պամմը բադրաշեին կոպտակարն է առանցայի քիշեր չերեք աշխատի կարևոր չէ ուժիլան դե հոսե ինչ կաշխատի կորդա չլա ինքը դստեղձե հետ ակրքի վրադե դստեղձե կորդ դստեղձե կետ գալ աշխատի շնորակալ չում կոլովի տատված բայան բայան Բանի չէ ոչ արդարացելով Քրիստոս ասած մեր բախտիա բախտանիա իորնիա իսկ ավեստական հաստախուն Համասկայինի բարոն նշան Բասմաջյան Փարեշնոր Սարգսակյանը եւ Տիվանաբեդը եւ թեմական խորհուրդ եկեղեցականները եւ մեր համայն ժողովուրդ հայոց ու Թովանյանցու եւ Բադբագյան Խաչիկոյի խաղության Կրգի ազատիա Երևելի եւ Արորտուշտամուին Արժանավորիա քոչիա պարավորելս ես ծորի ուսուկով քույն այժմ եւ միշտ Մամիդյանը սալդենից ամեն ամեն նշանը սաուր օրնե ժողովուրդ է դրանք չսեր որ իդենե Սրագալին ծեր փորին ծեր ու սով են որ մեր հաճոր ծերնագին նաեւ ներկայը գտնվենք համես հյուրասիրություն պատրաստած ենք հրամեցեք Thank you.